Բարի երկու, սիրելի տիկնայք եւ պարոնայք, Secret of Beauty աղորդաշարի եթերում է եւ իմ հյուրն է ինչպես միշտ American Board Certified Esthetician Մեդա Աբրամյանը, որին բոլորդ կարծում եմ լավ արդեն ճանաչում եք եւ միշտ այդ էլ շատ-շատ մարդիկ օգտվել են նրա սերվիսից, նրա պրոֆեսիոնալ մոտեցմանը յուրաքանչյուրից դեմքին ի դեպ, ուզում եմ ես միշտ Մեդա բարի երկու, միշտ անկեղծ եմ եղել ռուսադիտողի հետ, ասեմ, որ այս երկու շաբաթը օգտվում եմ Մեդա Աբրամյանի ծառայությունների եւ ահռելի տարբերություն եմ տեսել։ Ես ձեզ անկեղծ խոստովանում եմ, սիրելի մեր կանայք, եւ ի դեպ հետեւեք իմ ուրեմն օրինակին, զանգարեք 818-461-2267 հեռախոսահամարով եւ փորձեք շտկել այն, ինչը որ ձեզ խանգարում է ապրել եւ ինչը որ հայլու մեջ տեսնելուց միշտ ավելի նյարդայնանում ես։ Եվ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր արձագանքում են այս ծրագրի բացառիկներին, արձագանքում են, զանգում են, փորձում են օգտվել, այսինքն ապրելու ճիճը ես ուրախ եմ, որ կա, եւ մարդիկ վերադարձեք կյանքի նրանք, ովքեր հուսահատված եք ապրում, որովհետև գեղեցիկ արտաքին տեսքը շատ ձեզ ուրիշ աշխարհ է տանում եւ չի բերում նորից այն մտորումները, որոնք խանգարում են մեզ ապրելուց։ Մեդա, հատուկ շնորհակալություն քեզ։ Շնորհակալություն։ Իդեմս աշխարհասփյուռ եղած հայության շնորհակալություն հայտնեմ։ Եվ ինչ է այսօրվա մեր բացառիկները, այսօր ինչին ենք մենք անդրադառնալու, խոսենք այն խնդրումների մասին, որոնք մարդկանց իրոք խանգարում են, հանձինս ակրին, այսինքն դուրս տված մաշկերը, թինեջերների մոտ է շատ, նրանք ովքեր նոր են կյանք մտնում, նրանք ովքեր ասենք պետք է հանդիպեն իրենց սիրո էակին, եւ նրանց մոտ իհարկե եւ տրամադրության անկում է, եւ ամաչկոտության զգացողություն է, եւ այդ ամեն ինչից կարելի է իհարկե շատ հանգիստ ազատվել, եթե զանգարեն Մեդա Աբրամյանին 818-461-2267 եւ լսում եմ քեզ ուշադիր։ Սիրով բարև ձեզ, շատ շնորհակալություն Մարիկա ջան գեղեցիկ խոսքերի համար, եւ իսկապես գիտենք, որ գեղագիտական միջամտությունները բազմաթիվ են, եւ նրանք, ովքեր ցանկություն կունենան հենց վաղվանից փոխել իրենց կյանքը, ավելի ճիշտ այսօրվանից, երբեք չպետք է ասենք վաղը, ինչ որ որոշումը պետք է կատարենք հենց այդ օրը։ Այսօրվանից կարող եք զանգահարել, խնդրեմ, եւ բավականին մեծ փոփոխություն կտեսնենք առ ժամանակում։ Այսօր կուզեի ավելի խոսել կորիակների բշտիկների մասին, որ ավելի շատ մեր պատանիները եւ երիտասարդ աղջիկները ունենում են խնդիրներ, այսինքն դուրս տված մաշկերի։ Դուրս տված մաշկերը, այո, նրանք, ովքեր ունեն շատ յուղոտ մաշկեր եւ մաշկը սկսում է արդեն այդ տեղ, կարելի է ասել բլեքհեդերը, կորիակները, բշտիկները, որոնք արդեն բորբոքվում եւ ավելի տհաճ են դառնում, եւ երեխաներն այդ շրջանում դառնում են շատ կոմպլեքսավորված, եւ ասեմ միաժամանակ, որ կոմպլեքս բուժում է պետք այդպիսի դեպքերում, որպիսի շատ արագ տեսնենք տարբերությունը, այսինքն բացի կրեմներից, որոնց մեջ մտնում է օճառը, թոնըը եւ կրեմը, որի բաղադրության մեջ երեքի բաղադրության մեջ էլ կա ծովային դաշնագույն ջրմուռների CWD բաղադրիչը, որը որ շատ արագ է օգնում եւ շատ արագ տեսնում են տարբերությունը։ Ունենք նաեւ դիմակներ տարբեր, որ կարող են օգտագործել եւ շատ արագ տեսնեն տարբերությունը, եւ նրանք, որովհետեւ շատ պատանիներ, երիտասարդներ, կան ցավոք սրտի Միացյալ Նահանգներում շատ ավելի վաղ ենք տեսնում նման երևույթները, եթե ուրիշ տեղեր կարող է 15-16 տարեկանից սկսվի կորիակների բշտիկների ի հայտ գալը, այստեղ արդեն ունեմ 9-10 տարեկան այցելուներ, երեխաներ, որոնք որ անգամ ցավին չեն դիմանում, դրա համար շատ խորհուրդներ ունեմ, բազմաթիվ խորհուրդներ, որոնք կարող են ծնողների օգնությամբ երեխաները կատարել եւ մեկ ամսվա ընթացքում լիովին տարբերությունը տեսնեն կրեմների օգտագործման հետ միաժամանակ։ Եթե չմոռանանք, որ վաղը երեխաների միջազգային պաշտպանության օրն է, այնպես որ սիրելի ծնողներ, նրանց երեխաները, ովքեր ունեն այդ խնդրումը, զանգարեք Մեդա Աբրամյանին, որովհետև այդ օրվա հետ կապված հատուկ բացառիկներ կան։ Ի դեպ կոնսուլտացիան անվճար է, խորհրդակցությունը, որը շատ անհրաժեշտ է, որպեսզի տեսնեք, թե այսինքն ինչպեսի բուժում է պետք ստանալ, եւ առանց, ինչպես Մեդան ասեց, մաշկի մաքրման հնարավոր է այս կրեմների միջոցով հասնել լավ արդյունքի։ Ի դեպ դառնալով օճառին, ասենք ինչից է բաղկացած 24 կարատ ոսկի պարունակող, ուրեմն CWD-ն է, չէ՞։ 24 կարատ ոսկի պարունակող, այսինքն մակրամաքուր դարձնող մաշկը, կլինզերը, օճառը, մակրող,
Նորեմն պարունակող խոճարը ինչ է անելու, ոչ միայն մաքրում է մաշկը, այլ նաև ապահովում է խոնավությամբ և ուրեմն նվազեցնում է և վերացնում է մաշկի լայնացած ծակոտկիները, որոնց միջոցով այդ արտաքին աշխարհի ախտոտվածությունը անցնում է ուրեմն մաշկի ընդերքը և այնտեղից սկսում է բորբոքվել, զարգանալ և ուրեմն լցնել այդ ծակոտկիները, որից հետո ուրեմն դուրս է տալիս, ինչ որ միտեղից պետք է դուրս գա։ Ինչ վերաբերում է թոներին, որը սա է, սիրելի մեր կանայք, որովհետև ավելի շատ մայրն է զբաղվում զավակի առողջությամբ և ընդհանրապես ավելի շատ ժամանակ դնում է մայրը այդ ամեն ինչին, դե համար դիմում եմ ձեզ, սիրելի կանայք։ Թոները ևս 24 կարատ ոսկի պարունակող թոները օգտագործվում է ևս մաշկի ծակոտկեները նվազեցնելու համար և վերացնելու ուրեմն այդ սև կետերը, ճարպածորանները մաքրելով, փոքրացնելով և այլ մաշկը պահպանում է չորությունից միաժամանակ կարգավորելով pH բալանսը։ Հիմա ինչ է pH բալանսը, եթե կարել է բացատրենք մեր ծնողներին։ Այո, pH բալանսը ուրեմն գիտենք, որ մարդկանց մոտ pH բալանսը լինում է 5-ից մինչև 7.5 և դա մարմնի ջերմուժն է, որը որ շատ կարևոր է միշտ պահպանված լինի։ Ինչպես բացատրեմ, ասենք ասիդ փիլերի ժամանակ, եթե ցանկություն ունենք մաշկը լիովին վերափոխվի, pH բալանսը ինչքան ցածր լինի, այսինքն 1 կամ 2, կկարողանանք շատ հեշտությամբ մաշկը վերափոխել, կեղևահանել։ Իսկ pH բալանսը, եթե լինում է 5-ից 7.5, որ նորմալ մարդու մոտ այդպես է, արդեն պահպանվում է, այսինքն ամեն ինչը դեմքի վրա օգտագործելով այս օճառը և թոները, pH բալանսը պահպանելով մաշկը գալիս է իր նախկին վիճակին, վերականգնվում է մաշկի նախկին վիճակը, որ ասենք օրյակներ, բշտիկներ չուներ, մաշկը դառնում է ավելի նորմալ և հավասարակշռված։ Ի դեպ կա տարիքային էլ երևույթ դուրս տալու մաշկերի, դա ինչ է հետ է կապված, դա մեծահասակների մոտ, այո, դա ավելի adult acne ենք ասում և շատ հաճախ պատահում է, տարբեր շրջաններում են լինում այդ բշտիկները և շատ հետաքրքիր է, որ դեմքի վրա յուրաքանչյուր մաս կապված է մի օրգանի հետ, այսինքն ռեֆլեքսների այդ կետերը կապված են մի օրգանի հետ և եթե նրանք, ովքեր որ ունեն, ասենք, թոքերի խանգարումներ, հիմնականում այս մասում է լինում շատ տարածված բշտիկներ և կարողանում եմ, այսինքն շատ արագ ձևով կողմնորոշում ենք, թե ինչ խանգարումներ են, հորմոնային խանգարումներ են, թե ավելի որևէ օրգանի հետ են կապված այդ խանգարումները, ասում եմ 2-3 շաբաթվա ընթացքում, ամենաշատը 1 ամսվա ընթացքում լիովին ազատվում են այդ կորյակներից և բշտիկներից, առանց որևէ, այո, նրանք, ովքեր ցանկություն ունեն լավ խորը մաքրելու, այսինքն deep cleansing կարող ենք կատարել, բայց ասեմ, որ երեխաները երբեք չեն սիրել, որովհետև շատ ցավոտ են դրանք, շատ ավելի խորհուրդ եմ տալիս օգտագործել ճիշտ ապրանքատեսականի և բավականին լավ խորհուրդներ ունեմ, որ կարող եմ իրենց տալ գրավոր բացատրության միջոցով, թե ինչ սննդակարգ պիտի ունենան, ինչպես պիտի պահպանեն մաշկը, որպեսզի ավելի արագ ազատվեն այդ տհաճ երևույթներից։ Այո, այո, մեկ րոպե շուտ պետք է ազատել, որովհետև շատ են կոմպլեքսավորվում, նրանք մեր երեխաները ավելի շատ են ստրեսի տակ, թե պետք կարծես թե մենք դա չեն գիտակցում, այդ ցավոք սրտի այդպես է։ Ինչ վերաբերում է սիվիդ քսուկին, կրեմին, եթե կարելի դա էլ բացատրեք, որ ինչ է, դա ջրմուրներն են, քանի որ, այո, բաղադրության մեջ կա ծովի դարչնագույն ջրմուրների բաղադրիչներ, գիտենք, որ ծովի դարչնագույն ջրմուրները շատ-շատ կարևոր հատկություն են ոչ միայն կրեմների միջոցով, այլ կան հատուկ խմելու հեղուկներ, որոնց պարունակության մեջ կա ծովի դարչնագույն ջրմուրները և շատ արագ վերափոխում են մարմինը, օրգանիզմը, այսինքն մաքրելու միջոցով և որևէ անհանգստություն եթե լինում է, շատ արագ տեսնում են տարբերությունը։ Հրաշալի քսուկ է, սիվիդից պատրաստված և ասում շատ կար ժամանակում, այո, նեղացնելով ճարպածորանները, ճարպածորաններից այդ ճարպարտադրությունը, որ արագանում է, սկսում է խցանվել, այդտեղից առաջանում են այդ կորյակներն ու բշտիկները, եթե այդ ճարպածորանները հանգստանա և չորացվի, այդ երևույթները կվերանա և ընդհանուր մաշկը խամրում էլ է, այո,
այդ ճարպագնդերը, երբ լցնում են ծորանները, ավելի խամրած տեսք ունի, այդ փայլը չկա եւ այլն։ Եվ եթե կարելի է, մենք ծնողներին ասենք, թե ինչն է բացառիկը, որպեսզի նրանք մեր եթերի ընթացքում կարողանան զանգեն եւ ապահովեն իրենց տեղերը։ Նորաբաց մեր Ավրամյանի օֆիսում 620 South Glendale Highway, Unit H, ուրեմ Glendale-ում գտնվող, ինչպես է անվանումը, Secret of Beauty or Swings, այո, չմոռանաք այս անունը, ուրեմն ֆրանսիայից ներմուծված եւ վերամշակված Միացյալ Նահանգներում or Swings-ը այսօր ձեր առջևն է, փորձեք օգտվել այդ բացառիկ հնարավորություններից ունենալով այս սեթերը ձեր տանը։ Իդեպ ինչ բացառիկ կա։ Նրանք, ովքեր եթե չես ուզում բացանես փակագծերը, ասենք թող զանգարեն այս համարին եւ կիմանան ինչ ունեն, որովհետեւ այսօր մայիսի 31-ին վերջացավ արդեն բացառիկները, մայիսյան բացառիկները, ով օգտվեց, ով չէ, ուրեմն թող փորձեն օգտվեն գոնե հունիսի։ Դեպ ասենք, որ շատ լիմիտից ժամանակ, շատ կարճ ժամանակ կլինի այդ բացառիկները, որովհետև անսահման չէ հնարավորությունները բոլորին պարգևելու, թեպետ ցանկությունը շատ է, բայց փորձվեք օգտվել, սիրելի տիկնակ։ Եվ իդեպ ասեմ, մեդա, գիտես, լինելով քո ունեմն օֆիսում, թե սալոնում, ինչպես անվանենք, բյութի սալոնում, ասեմ, որ այն կանայք, ովքեր գալիս են, շատ պիգմենտացիա ունեն, այսինքն այդ սև կետերը շատ-շատ են, ըստ երևույթին սանբլոկ չեն օգտագործում, այսինքն արևից պաշտպանող կրեմը չեն օգտագործում, որովհետև չափից ավելի է այդ սև կետերը, որոնք շատ դժվար են անցնում։ Երբ ինչ խորհուրդ կտաս եւ ինչն է բացառիկը, վերջապես քեզ խոսք տամ։ Այո, ուրեմն հենց այս ամսվա, այս հունիս ամսվա բացառիկը հենց արևի պահպանության կրեմն է, ճիշտ նկատեցիք Մարիկա ջան, շատ-շատերը ունեն այդ խնդիրները պիգմենտավորման, որովհետև չեն օգտագործում։ Եվ ցավոք սրտի շատերին, որ խորհուրդ եմ տալիս օգտագործման, ասում են, մենք արևի տակ չենք քայլում, կապ չունի։ Արևի տաքությունը արդեն անգամ տանը վնասում է մաշկը, այսինքն այդ տաքությունը այնպես խորն է վնասում մաշկը, իհարկե արևի տակ գտնվելով այդ ուլտրամանուշակագույն ճառագայթները շատ ավելի խորն են վնասում մաշկը, բայց անկախ նրանից քայլելու են դրսում, արևի տակ լինելու են, թե ոչ, շատ կարևոր է արևի պաշտպանության օգտագործման կրեմը, քանի որ այդ կրեմի բաղադրության մեջ կա զինկ օքսիդ, որը որ շատ կարևոր է, բացի որ պահպանում է նոր պիգմենտներ չառաջանալուց, օգնում է նաև այդ արդեն առաջացած պիգմենտները անցնելուն, վերացնելուն։ Դրա համար բոլորին խորհուրդ եմ տալիս, այս ամսվա բացառիկը հենց դա է, նրանք, ովքեր գնումներ կկատարեն $100-ից բարձր գնումների հետ, այդ կրեմը նվեր կստանան, որի արժեքն է արդեն $30։ SPF-ը ինչքան է? 25։ Այսինք մի պահ հեռանանք գովազդի եւ մնացեք մեզ հետ, սիրելի տիկնայք։ Կնանված եւ անթերի արտակին տեսքը յուրաքանչյուր կնոջ երազանքն է։ Օգտագործեք մեր ժամանակների լավագույն քսուկներն ու բյուրեղները, որոնք շատ կարճ ժամանակահատվածում ձեր մաշկը կդարձնեն առանձգական եւ անթերի։ Գերզգայուն եւ դուրս տված մաշկի համար եւս առաջարկում ենք մեր քսուկների լայն հնարավորությունները։ Or Swings, հիշեք այս անվանումը, մնացեք երիտասարդ, խնանված եւ հմայիչ։ Զանգարեք 818-461-2267։ Or Swings։ Երկար տարիներ գործում է Glendale-ում RP Home Care հաստատությունը, բարգևելով առողջություն նրանց, ովքեր դիմում են մեր ծառայությանը։ Դիմեք մեզ եւ վերականգնեք ամենաթանկը՝ կորցրած առողջությունը, RP Home Health Care։ Sherwin-Oaks Medical Supplies, մեր մասնագիտացված անձնակազմը կապահովի ձեր բարձրորակ սպասարկումը, հանգստավետ դարձնելով կյանքը։ Կատարում ենք նաև ձեր ունեցած բժշկական սարքավորումների վերանորոգում, ընդունում ենք Medical, Medicare և հիմնականում բոլոր PPO ապահովագրությունները։ Sherwin-Oaks Medical Supplies, դիմեք մեզ։ Գտնվում ենք Sherwin-Oaks Hospital-ի հարևանությամբ։ Daily Care Home Equipment and Supplies. Մենք օգնենք ձեզ անհրաժեշտ սարքավորումների ճիշտ ընտրությունը ապահովելու մեր հատուկ որակավորում ստացած աշխատակիցների շնորհիվ, ամենուր եւ հանգստավետ։ Ձեր ունեցած բժշկական սարքավորումների վերանորոգումը եւս հնարավոր է, կարող ենք ապահովել նաեւ պայեստամասերով։ Հեռու մի փնտրեք Daily Care, ձեր առողջական խնամքը վստահեք մեզ։
Խնամված եւ անթերի արտաքին տեսքը յուրաքանչյուր կնոջ երազանքն է։ Օգտագործեք մեր ժամանակների լավագույն քսուկներն ու բյուրեղները, որոնք շատ կարճ ժամանակահատվածում ձեր մաշկը կդարձնեն առանձգական եւ անթերի։ Գերզգայուն եւ դուրս տված մաշկի համար եւս առաջարկում ենք մեր քսուկների լայն հնարավորությունները։ Օրսուինս, հիշեք այս անվանումը, մնացեք երիտասարդ, խնամված եւ հմայիչ։ Զանգարեք 818-461-2267։ Օրսուինս։ Շարունակում ենք մեր հաղորդումը, Secret of Beauty հաղորդաշարի եթերում է գեղեցկության գաղտնիքները անունը գրող եւ Մեդա Աբրամյանը, American Board Certified Aesthetician-ը ծրագրի հատուկ հյուրն է, սիրելի կանայք։ Մեդա ջան, մենք ուրեմն առաջի կեսում անդրադարձանք acne care-ին, այսինքն դուրս տված մաշկերին, իդեպ այդ խնդիրը կան եւ երիտասարդների մոտ, թինեյջերների մոտ, նրանք ովքեր միջև 20 տարեկան են եւ նաեւ ինչպես պարզվեց, տարիք ունեցող մարդկանց մոտ է, նրանց մոտ շատ փոփոխություններ օրգանիզմում տեղ ունենալով, հորմոնալ խանգարումներ եւ այլն, ու չանդրադառնանք, հնարավորություն է տալիս ի հայտ բերելու այդ ակնիները դուրս տված մաշկերը, այնպես որ նրանք ովքեր շատ անտրամադիր են, որտեղ մարդ երբ հայլում իրեն տեսնում է, պետք է ինքը իրեն հաճելի լինի, մնացած ամեն ինչ ինչ որ նյարդայնացնում է, պետք է փորձել շտկել։ Այս է, որ մենք հրավիրում ենք այս կամային մասնագետին, որպեսզի ձեզ օգտակար լինենք, սիրելի մեր կանայք, եւ ինչու ոչ նաեւ տղամարդիկ, որովհետեւ մաշկը սեռ չունի, պրոբլեմ միշտ կա։ Ցավոք սրտի եւ մեր հայազգը տաքայրուն, սխալ սնվող, հարավային տեմպերամենտ ունեցող եւ այլն, ամեն նախադրյալ կա, որպեսզի կարողանան վատացնենք մեր մաշկը։ Եվ իդեպ այստեղ օգնության է գալիս American Board Certified Aesthetician Մեդա Աբրամյանը, չմոռանաք այս անունը, եւ զանգարեք 818-461-2267։ Իդեպ առաջի կեսում մենք բացառիկները եւ այլն փորձեցինք շեշտել, բայց խնդրում եմ մի փոքր շատ մի բացառապատակագծերը թույլ տանք մեր հեռուստադիտողներին, որպեսզի զանգահարեն, գրանցվեն, կարողանան ստանալ այդ բացառիկները եւ արդեն տեղում կբացատրեք ինչ բացառիկը ինչպես է ազդում, որ բացառիկը ինչ պարագայում եւ այլն։ Ինչ վերաբերվում է չոր մաշկերին, որովհետեւ այդ խնդիրը եւս շատ կա, չոր մաշկը երևի չգիտես որն է լավ ունենալ, յուղոտ մաշկ թե չոր մաշկ, որովհետեւ ամեն մեկը իր խնդիրները ունի։ Իդեպ չոր մաշկ ունեցողները շուտ կճրոտում են ավելի իրենց դեմքը, անցանկալի այդ կնճիռները։ Իհարկե այսօրվա կոսմետիկայի դարում եւ այսօրվա պլաստիկ վիրաբուժության դարում հնարավորություն է ամեն խնդրեմ շշկել։ Այո, այո, ինչ վերաբերում է յուղոտ մաշկերին, այս խնդրումն էլ լրիվ ուրիշ է, ճիշտ է, ուշ է կնճռոտում, սակայն դուրս տալու խնդրումը կա։ Հիմա անդրադառնանք մենք այս gold 24 կարատ gold ոսկի պարունակող anti-aging, ուրեմն հակածերացնող, ծերացման դեմ պայքարող, այո, վանը կրեմները, որոնք քսուկները, որոնք կօգնեն, եւ իդեպ նրանք ովքեր մեզ նոր միացան, ասեմ, որ ես օգտագործում եմ եւ ես միշտ անկեղծ եմ մեր հեռուստադիտողի հետ եւ Մեդա Աբրամյանի ուրեմն ծառայությունները, այսինքն մաշկի խնամքի եւ այլն, որից ֆանտաստիկ շնորհակալ եմ Մեդայից, եւ ուրեմն նրա այնինչ որ կիրառեց իմ դեմքի վրա, դուք էլ կարող եք շատ արագ շտկել այն խնդիրները, չհասնելով պլաստիկ վիրաբույժների, դեպի հարգանքը շատ է դեպի իրենց։ Լսում եմ Մեդա ջան, ինչ վերաբերվում է anti-aging-ին։ Սիրով, ուրեմն ամենաառաջինը ուզում եմ խոսել թեփահանող սկրաբ, որը 1 րոպեվա ընթացքում ընդամենը այդ վերին անկենթան մաշկը թեփահանվում է, եւ այսինքն հենց այդ ընթացքում տեսնում ենք մաշկը դուրս է գալիս։ 1 րոպե ընդամենը պետք է մնա դեմքին եւ circular motion, այսինքն հենց շարժման կլոր շարժման միջոցով ամբողջ մաշկը թեփահանվում է։ Թեփահանումից հետո այն ինչը որ օգտագործում ենք մաշկին շատ ավելի խորն է ներարկվում մաշկը, այսինքն սկրաբից հետո շատ խորուրդ եմ տալիս քավիար ոսկու մասկը, որը դուք նույնպես օգտագործում եք Մարիկա ջան։ Այո։ Տեսքը այսինքն հրաշալի է եւ առաջին անգամվա օգտագործումից հետո արդեն տարբերություն են տեսնում։ Ասենք որ բաղադրության մեջ ովքեր մեզ նոր են լսում, կամ ռուսական կարմիր խավիարն է եւ 24 կարատ ոսկի, իտալական, այո, 24 կարատ ոսկի, 24 կարատ ոսկի։ Այո, սրա օգտագործումից հետո արդեն պետք է օգտագործեմ սերումը, որը իսկապես anti-aging հակածերացնող սերումն է, որ գիտենք որ սերումները 8 ժամ աշխատում են մաշկի հյուսվածքների վրա։
վրա, դրա համար միշտ խորհուրդ եմ տալիս գիշերներն օգտագործեն եւ պետք է օգտագործեն կոլաջենային կրեմը, որը շատ արագ կարող եմ ասել, մեկ շաբաթվա օգտագործումից հետո այս ապրանքատեսականին կարող են տարբերությունը տեսնել եւ նրանք, ովքեր չեն հավատում, կարող են օգտագործել դեմքի մի կողմի վրա, այսինքն մեկ աչքի շրջանում եւ մի կողմի վրա դեմքի, մեկ շաբաթում արդեն հրաշալի տարբերություն կտեսնեն, որ մի կողմը արդեն զգվել է, մյուս կողմը դեռ։ Ես կասեի ավելի շուտ։ Ծերացող, ավելի շուտ, բայց մեկ շաբաթվա ճիշտ օգտագործումից, այո։ Այո, ինչ վերաբերվում է ուրեմն մասկաներ, ովքեր փնտրում են եւ չեն էլ գտնում, զանգարեք Մեդա Աբրամյանին 81461-2267, այսինքն այդ դիմակները, Խավիար մակը, Կարմիր Խավիարի 24 կարատ ոսկի պարունակով, նաև կան կոլաժեն հայդրեյդինգ դիմակներ, շատ դիմակներ ունենք, որոնք, այո, որոնք շատ արագ կվերականգնեն, հատկապես արխիվո մամարը ուզում են գնան հանգստանալու եւ այլն զարմացնելու նրանց, ում վաղուց չեն տեսել իրենց արտաքին տեսքով, այնպես որ բոլոր նախադրյալները ստեղծված է, որպեսզի լավ տեսք ունենաք, սիրելի կանայք եւ պարունակ, եւ ի դեպ ասեմ, որ վերջերս մի հատ հոդված կարծացի, թե ինչքան ահռելի տոկոսով աճում է տղամարդ կանց հետաքրքրությունը դեպի իրենց հետևելը եւ օգտագործելով այս կամ այն սալոնի ստուդիայի հնարավորությունները, իդեպ ռեկլամային հոլովակներում էլ են նկարում արդեն այդպիսի ստուդիաների, սալոնների տղամարդկանց, ինչպես են իրենք օգտվում այդ ծառայություններին, սակայն ավելի շատ այլ ազգեր են, այս կարծում եմ մերոնք էլ հեռու չեն մնացել, թե բոլորը ուզում են գեղեցիկ լինեն, այն կար ժամանակահատվածը, որ մեզ տրված է կյանք անունը կրող, պետք է ապրենք այնպես, ճիշտ վայելենք, այո, ճիշտ վայելենք, այո, որպեսզի հետո չափսսանք այդ ապարդյուն անցած տարիների համար։ Ինչ վերաբերվում է մասկաներին, սկրաբին, ասեցինք, մակրող, աչքի կրեմը, որը շատ կարևոր է, եւս նշենք, թե ինչից է բաղկացած, ինչ է անում, թե աչքերի կողքի կնճիրները, աչքերի վերևի կոպի կախվածությունը, չեմ անում, ասենք լաֆինգ լայներ, այսի ծաղի գծերը, ճակատի կնճիրները եւ այլն, ինչպես է շտկում, է չի շտկում, ինչպես է աշխատում։ Ասենք, որ բաղադրության մեջ կա կոլաժենային կրեմի բաղադրության մեջ կա եւ ընդհանուր անթայեջինգ սերումի մեջ նույնպես աչքի կրեմի մեջ նույնպես կա, արդեն գիտեն, 24 կարատ ոսկի, կարմիր քավիար, կա փիոնի վարդի արմատների հյութը, կա դառը նարնջի հյութը եւ ինչպես ասացինք, արդեն կալենդուլա, որը որ շատ կարեւոր է դեմքի, այո, լակտոզա, այո, այս բոլոր բաղադրիչները շատ կարեւոր են մաշկի գեղեցկության պահպանման ու երիտասարդության պահպանման համար եւ հավատացեք, իսկապես օգտագործելուց ընդհանրը մեկ շաբաթ հետո մեծ տարբերություն են տեսնում։ Ունենք նաեւ կոլաժենային դիմակը, որ կոլաժենային եւ խոնավեցնող դիմակ է։ Ինչպես գիտենք, խոնավությունը շատ կարեւոր է, մաշկի խոնավությունը շատ կարեւոր է մաշկը գեղեցիկ ու երիտասարդ պահելու համար եւ շատ խորհուրդ եմ տալիս շաբաթական մեկ անգամ օգտագործել այս կոլաժենային դիմակը եւ մեկ անգամ որևէ դիմակ, քավիարի դիմակը, ունենք նաեւ ուրիշ ձգող դիմակներ, որևէ դիմակ, այսինքն 2-3 անգամ օգտագործելուց մեծ տարբերություն կզգան։ Այո, մեգա, մի փոքր ամփոփենք այսօրվա ծրագիրը, բացառիկներից սկսենք, վերջացնենք ինչի մասին էր նյութը, նրանք ովքեր մեզ նոր միացան, գոնե հաղորդման կրկնություններից կկարողանան ճիշտ ինֆորմացիա քաղել։ Սիրով։ Ուրեմն սկսեցինք Seaweed Line-ով, որը ծովային դարշնագույն ջրմուռների բաղադրիչներն է գտնվում օճառի մեջ, թոների մեջ եւ ինչպես նաեւ կրեմի քսուկի մեջ, որոնք շատ կարեւոր են նրանք, ովքեր ունեն յուղոտ մաշկեր եւ նրանց մոտ արդեն ճարպածորանները շատ լայնացել են եւ ճարպարտադրությունը այնքան է շատացել, որ խցանվում է արդեն այդ ծորանները, կարող են ընդամենը այս 3 ապրանքատեսականին օգտագործելով եւ ունենալով մյուս խորհուրդները, որ ես կարող եմ տալ, եթե այցելեն ինձ մոտ, մեկ ամսվա ընթացքում, այսինքն ամենածանր բշտիկներից եմ ես խոսում, կարող են մեկ ամսվա ընթացքում մեծ տարբերություն տեսնել։ Իսկ նրանք, ովքեր ավելի կարճ ժամանակ ունեն այդ բշտիկները, ավելի կարճ, կարող եմ ասել, մեկ շաբաթվա օգտագործումից հետո հրաշալի տարբերություն կտեսնեն։ Ունենք նաև այս մյուս ապրանքատեսականին, որոնք ավելի պայքարում են ծերացող եւ կախված մաշկերի համար, ասեմ, որ այս սկրաբը, որ ցույց տվեցի եւ բացատրեցի, սա շատ այցելուներ արդեն իրենք անվանումը դրել են facial in a jar, այսինքն դիմահարդարումը ջարի մեջ, որովհետեւ սա օգտագործելով արդեն տեսնում են մաշկի մաքրությունը, փափկությունը եւ փայլը։ Դրանից հետո, երբ օգտագործում են դիմակը, դիմակն էլ արդեն անվանել են mini facelift, այսինքն փոքրիկ մաշկի ձգում եւ մեկ շաբաթվա օգտագործումից հետո, որ կարող են 1-2 անգամ օգտագործել, մեծ տարբերություն են տեսնում։
Այո, ճիշտ է, ունենք նաև, այո, անթայեջինգ սերումը, կոլաժենային կրեմը, որ իսկապես շատ կարևոր է ամեն օրվա օգտագործումը։ Ի դեպ, ինչ խորհուրդ կտաս մեր կանանց, մենք ունենք ընդհանրմենը 1 րոպե, մեսիջըս մեր հայ կանանց։ Կուզեմ, որ ինչ որ որոշում են իրենց երիտասարդության եւ առողջության ամենակարևորը պահպանման համար, առողջության, երիտասարդության, գեղեցկության կատարեն հենց այսօր, ինչ որ որոշում եք, ինչ որ ինչը գիտեք, որ լավ կլինի ձեր դեմքի վրա, նրանք ովքեր ունեն պիգմենտավորման խնդիրներ, սկսեք հենց այսօր պայքարել դրա դեմ։ Նրանք ովքեր զգում են, որ մաշկը արդեն ծերանում է եւ իրենք զգում են այդ ծերացման պրոցեսները, պետք է դանդաղեցնենք դրանով եւ խնդրեմ, կարող եք զանգահարել, կարող ենք ունենալ խորհրդակցություն, կարող եք օգտագործել, ընտրել ձեր կրեմը, որը որ դուք կընտրեք, ես իմ խորհուրդները կտամ եւ սկսեք օգտագործել, որպեսզի պահպանվի ձեր երիտասարդությունն ու գեղեցկությունը։ Եվ այսքանով շնորհակալություն եմ հայտնում Մելա ջան մասնակցության համար, իզես բարի ժամանց այս երեկո, Աստված թող պահապան լինի բոլորիս սիրելի մեր հեռուստադիտողներ, Աստծո ձեռքը թող բոլորիս ընտանիքների գլխին լինի, հատկապես կհանդիպենք շատ շուտով, ցտեսություն։ Ցտեսություն։ Կնամված եւ անթերի արտակին տեսքը յուրաքանչյուր կնոջ երազանքն է։ Օգտագործեք մեր ժամանակների լավագույն քսուկներն ու բյուրեղները, որոնք շատ կարճ ժամանակահատվածում ձեր մաշկը կդարձնեն առանձգական եւ անթերի։ Գերզգայուն եւ դուրս տված մաշկի համար եւս առաջարկում ենք մեր քսուկների լայն հնարավորությունները։ Օրսուից հիշեք այս անվանումը, մնացեք երիտասարդ, խնամված եւ հմայիչ։ Զանգարեք 818 461 27։ Օրսուից